Բարև ձեզ, հարգելի գործընկերներ եւ առցանց հետեւորդներ։ Մեդիա կենտրոնը տեսակապի միջոցով կանցկացնի քննարկում, ինչու եւ ինչպես են կարեւորագույն առանցքային մեղադրյալները լքում Հայաստանը կամ հետախուզվում թեմայով։ Մեր բանախոսներն են Հայաստանի Հելսինկիյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանը եւ փաստաբան Նորայր Նորիկյանը։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու եւ առցանց քննարկմանը մասնակցելու համար եւ այսպես ազգային անվտանգության ծառայությունը հաղորդագրություն տարածեց, որ հետախուզում է հայտարարվել պետական եկամուտների կոմիտեի նախկին ղեկավար Գագիկ Խաչատրյանի որդու Գուրգեն Խաչատրյանի նկատմամբ, քանի որ նա թաքնվում է քննությունից։ Յուքոմ ընկերության տնօրենների խորհրդի նախագահ Գուրգեն Խաչատրյանը մեղադրվում է առանձնապես խոշոր չափով փողերի լվացման եւ կաշառք ստանալուն օժանդակելու համար։ Մայիսի 3-ին դատարանը Գուրգեն Խաչատրյանին կալանավորելու որոշում կայացրեց, իսկ մինչ այդ նա ստորագրություն էր տվել հանրապետությունից չբացակայելու մասին։ Պարոն Իշխանյան, թերևս քննարկումը սկսենք ձեզանից, սա առաջին դեպքը չէ, վերջին 2 տարիների ընթացքում բազմից սականապես են կրինում առանցքային քրեական գործերում մեղադրվող անձինք լքում են Հայաստանը կամ նրանց նկատմամբ հայտարարվում է հետախուզում։ Դեռ հայտնի չէ իհարկե Գուրգեն Խաչատրյանը լքել է Հայաստանը թե ոչ, ամեն դեպքում նա համալրեց հետախուզողների ցանկը։ Ինչպես հաջողվեց նրան փախուստի դիմել, ինչ է կարծում, իրավական դիտավորությունն է, իրավական ամփոփությունն է, ինչով է պայմանավորում այսպիսի փախուստների շարունակական լինելը, խնդրեմ։ Շնորհակալություն, ես պետք է հիշեցնեմ, որ վերջի շրջանում շատ է խոսում այդ դեպքերի մասին, բայց առաջին դեպքը չի։ Հիշենք ժամանակին, թե ինչպես երբ որ դատական նիստեր էին ընդանում եւ Հայաստանից հեռացավ ներքին գործերի նախկին նախարար Վանոս Սիրադեղյանը եւ նույնպես հետախուզում հայտարարեց եւ հայտարարվեց եւ չիմացանք թե ինչ դա ինչպես նա հեռացավ Հայաստանից։ Միայն ենթադրությունների վրա մենք կարող ենք մտածել, թե ինչպես նա հեռացավ։ Եվ այստեղ գալիս է մի շատ հետաքրքիր հարց։ Ես հիշում եմ 2008 թվականին այդ դեպքերից հետո, երբ որ նույնիսկ արտակարգություն էր հայտարարված, ես Հայաստանից մեկնում էի եւ օդանավակայանում ցուցակով նայում էին իմ ամնազգանուն հատուկ, թե ես կամ ինչ-որ ցուցակի մեջ, թե ոչ։ Այսինքն ցանկության դեպքում միշտ հնարավոր է իմ պատկերացմամբ հետախուզողներին թույլ չտալ հեռանալ կամ հետախուզում հայտարարել, այսպես պայմանական ասած։ Այս տեսակետից կարելի է ենթադրություններ անել եւ իմ ենթադրությունը 3 վարկած ունեն։ Վարկածներից մեկը, ինչպես դուք ասացիք, իրավապահ մարմինների ամփոփությունն է, որը վարկածներից մեկը կարող է լինել, բայց ոչ այնքան ինձ համար հավաստի։ Ես հիացած չեմ իհարկե իմ իրավապահ համակարգի պրոֆեսիոնալ մակարդակով, բայց ամեն դեպքում եթե ինչ-որ պատասխանատուի ամփոփություն հետևանք լիներ այդ ամենը, ապա նրանք պատասխանատվություն կենթարկվեին, բայց այդպիսի դեպքեր մենք չունենք։ Սա մեկ։ Երկրորդ վարկածը կարող է լինել, ինչպես հաճախ ընդունված է հայ հասարակության մեջ քննարկումներում, դա իրավապահ համակարգի աշխատողների սաբոտաժն է, այսպես ասած։ Հաճախ ասում են նախկին ռեժիմ, չգիտեմ, եւ այլն եւ այլը։ Սա նույնպես քննություն չի բռնում իմ կարծիքով, որովհետեւ նույնպես տվյալ դեպքում պատասխանատուները պատասխանատուները կպատժվեին։ Նույնպես այդպիսի դեպքեր չունենք։ Եվ գալիս է մյուս վարկածը, որը իմ կարծիքով ամենա հնարավոր վարկածն է, որ թերևս ինչ որ իմաստով համաձայնեցված է նրանց փախուստը, պայմանական ասած, հետախուզումը փախուստը, եւ հասարակության մեջ ընկալվում է, որ այ հանցագործը փախավ, իսկ իշխանությունն էլ այն իշխանությունները ինչ անել, որ փախավ, եւ ահա տեսեք հանցագործները փախուստի մեջ են։ Սա որպես վարկած, իսկ իմ կարծիքով սա որպես վարկած, իսկ ինչ վերաբերում է թե ինչու համար են փախնում եւ ինչպես, դրա մասին քիչ հետո ես կխոսեմ իմ կարծիքը կասեմ։ Շնորհակալություն։ Պարոն Նորիկյան, եթե մյուս քննությունից թաքնվողները փախուստի են դիմել մինչև քրեական գործը հարուցելը կամ մեղադրյալի կարգավիճակ ստանալը, Գուրգեն Խաչատրյանը կալանավորման որոշումից օրեր առաջ է փախուստի դիմել, անհետացել ամեն դեպքում քննությունից։ Կարելի ասել ժամեր առաջ էլ նա հայտարարություն տարածեց,
Ինչպես հաջողվեց քննության փուլում Մեղադրյալ Խաչատրյանի փախուստը, ինչ է կատարվում իրավական համակարգում, ձեր մասնագիտական գնահատականը, սա պատահականություն է, զուգադիպություն է այսքան փախուստների շարունակական լինելը։ Շնորհակալ եմ, ներողություն եմ խնդրում, փոքր տեխնիկական խնդիր առաջացավ, ես սկզբի հաղորդման սկզբի մասում չկարողացա ամբողջությամբ ուշադիր լսել պարոն Իշխանյանի խոսքը։ Այնուամենայնիվ, գիտեք, 2018 թվականից սկսված գործընթացը քրեական հետապնդումների եւ նախկին իշխանությունների կամ նախկին իշխանությունների օրոք բարձրաստիճան պաշտոններ զբաղեցող անձանց նկատմամբ կոռուպցիայի դեմ պայքարի այս շրջանակներում իրականացված քրեական հետապնդումները, սկզբնական փուլում նրանց քրեական հետապնդումից կուսափելը մասնավորապես կհիշեք ամենաաղմկոտ հետապնդումը, դա Արամ Հարությունյանի դեպքն էր, բնապահպանության նախկին նախարարը, եւ ուղղակիորեն վարչապետը պարլամենտում հայտարարություններ անելիս խոսեց այդ մասին, թվացյալ, որ Հայաստանի պատմության մեջ նախադեպը չունեցող կոռուպցիայի դեպքը բացահայտվել, եւ օրերած պարզվեց, որ այն անձը, որի նկատմամբ հարուցված էր քրեական հետապնդումներ իրականացվում եւ որին առանձնապես խոշոր չափերի կաշառ ստանալու մեղադրանք էր առաջադրել, ելքել էր Հայաստանի Հանրապետության տարածքը օգտվելով իր անձնամխելության իրավունքից։ 1-2-1-2 ստացվեց հետեւյալը, որ այն բոլոր անձին կամ դրանց գերակշիռ մեծամասնությունը, ովքեր ենթարկվում են քրեական հետապնդման կամ որոնց մեղադրանքներ են առաջադրվել տարբեր հոդվածներով, հնարավորություն են ստանում տարբեր ճանապարհներով լքել Հայաստանի Հանրապետությունը, խուսափել քնությունից կամ թաքնվել քնությունից, ինչը նշանակում է մի բան. Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները իրենց տեղում չեն, կամ դա իրականացվում է փնտրության արդյունքում, կամ նախապես պայմանավորվածության որոշակի շրջանակների հետ արդյունքում, որի հետևանքով որ տուժում է ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում օրինականության վերականգնման գործընթացը, այլև ընդհանրապես խաթարվում է արդարադատության բուն էությունն ու փիլիսոփայությունը։ Կոնկրետ տվյալ դեպքում ասեմ ձեզ, որ գործընթացը ըստ էության իրականացվում էր հրապարակային մակարդակով, այսինքն թե պաշտպանության կողմը, թե հանրությունը որոշակի չափով տեղեկացված էր վարույթ իրականացնող մարմինների աշխատանքից, ինչը մի փոքր տարակուսելի է առանձնապես այս տիպի գործերում, այսինքն եթե հրապարակային ձևով նախազգուշացվում է, տեղեկացվում են, ծանոթվում են, որ տեսեք, հիմա խափանման միջոցներ են կիրառվելու, ընդ որում չբացառելով կալանավորման միջոցները, բնականաբար մարդիկ փորձում են պլանավորել իրենց աշխատանքը։ Ես այս ամենի հանրագումարում արդյունքում տեսնում եմ մի բան. Հայաստանի Հանրության իրավապահ աշխատանք, իրավապահ համակարգի ձեռագրի, ուրեմն, բացակայություն, այն առումով, որ Հայաստանի Հանրապետությունում ընդհանրապես չկա որևէ ռազմավարություն կոռուպցիայի դեմ պայքարի համատեքստում, չկա փիլիսոփայություն, որոշումները կայացվում են հաշվի առնելով մեղադրյալների անձերը, որի արդյունքում մենք այսպիսի իրավիճակի մեջ ենք հայտնվել։ Եվ եթե իսկապես Հայաստանի Հանրապետությունում խնդիր դրվեր իրապես ապահովել կոռուպցիայի դեմ լիարժեք պայքար և ապահովել օրենքի տառը, բնականաբար որևէ նշանակություն չպետք է ունենար այն հանգամանքը, թե ում նկատմամբ է քրեական հետապնդում իրականացվում, ովքեր են ենթադրյալ մեղադրյալները, օրենքը պետք է հավասար գործել բոլորի համար, ընտրովի արդարադատություն չիրականացվել, որի արդյունքում ես ձեզ վստահեցնում եմ, մենք չենք ունենա այսպիսի, ուրեմն, իրավիճակ։ Շնորհակալություն, պարոն Իշխանյան, իրավապահ համակարգում հիմնական նախկին կադրերն են եւ քննադատություն կա, որ հենց այդ նախկինների հովանավորությամբ է տեղի ունենում, նախկիններին են սպասարկում, հա, իրավապահ համակարգի ներկայացուցիչները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ իրավապահ համակարգի ներկայացուցիչների աշխատանքի հետ կապված իր դժվարությունը հայտնել էր խորհրդակցության ժամանակ։ Ես մեջ բերեմ, ժամանակն անցնում է, մեր իրավապահ համակարգի դանդաղ կոտությունը կոռուպցիոներների մի մասին հնարավորություն է տալիս փախչել Հայաստանից, մյուս մասի համար հանցանշանները, ապացույցները թաքցնելու, քողարկելու պատուհան է բացում։ Մի շարք գործերով առանցքային վկաներ, նույնիսկ կասկածյաններ, մեղադրյալներ լքել են Հանրապետության տարածքը, ինչի արդյունքում այդ գործերով քննությունը մտել է փակուղի կամ այդ ճանապարհին է։ Ինչպես կմեկնաբանեք վարչապետի այս հայտարարությունը, մեկնաբանությունը եւ այն քննադատությունը, որ իրավապահ համակարգում հիմնական ու նախկին կադրերն են եւ դա է խնդիրը։
Ես համաձայն եմ պարոն վարչապետի հետ, ինչու, որովհետև փորձը ցույց է տվել մեզ շուրջ 30 տարվա անկախության շրջանում, որ իրավապահ համակարգը քաղաքական իշխանության փոփոխության դեպքում հլու ու նազան ծառայում է նոր իշխանություններին։ Ես կարող եմ բազմաթիվ օրինակներ բերել, սկսած 90-ական թվականներից եւ այդպիսի դեպքեր, որ նախկինները, ասենք կոմունիստական շրջանից հետո ծառայային կոմունիստների ոչ թե հայոց համազգային շարժման, այդպիսի դեպքեր չի եղել։ Ես ավելին ասեմ, մի քանի առիթով ես այդ մասին խոսել եմ, թե ինչպես 2004 թվականին, երբ որ մենք մի խմբով, այդ թվում նաև խմբի մեջ էր այսօրվա վարչապետ Նիկոլ Փաշինյանը, երբ որ մենք բանակցում էինք, այսպես ասած, կենտրոնի ոստիկանապես Հովհաննես Թամանյանի հետ երթ անցկացնելու համար, վեճի ընթացքում նա մի շատ հետաքրքիր միտք ասաց։ Ասաց, ինչ եք ուզում ինձնից։ Կոմունիստների ժամանակ կոմունիստներին եմ ծառայել, ՀՀՇ-ի ժամանակ ՀՀՇ-ին, հիմա իրենց եմ ծառայում, դուք եկեք իշխանության, ձեզ ծառայեմ։ Եվ ես համոզված եմ, որ այդ նույն ոգով են նրանք շարունակում իրենց աշխատանքը։ Եվ այստեղ այս որևէ քննություն չի բռնում, մանավանդ եթե ինչ որ իրավապահ մարմնի աշխատող թերացել է իր աշխատանքում, ապա մենք չենք տեսել այդ իրավապահ մարմնի աշխատողի նկատմամբ որևէ, այսպես ասած, պատիժ, ինչպես ես ասացի։ Տվյալ դեպքում ես կարծում հարց այլ տեղ է։ Արդյոք իրավապահ մարմինները գործում են օրենքին համապատասխան, թե գործում են ցուցումով։ Եվ ես չեմ բացառում, որ հաճախ այդպիսի ցուցումներն են, այնպիսին են, որոնք իրավական գործընթացի հետ որևէ կապ չունեն, եւ դա թերևս զայրացնում է վարչապետին, որ նրանք պայմանական ասած հրահանգով ասվածին չեն փռում որևէ իր կողմից հրահանգված անձի։ Եվ սա մեկ։ Երկրորդ, ես նորից ուզում եմ անդրադառնալ հենց վերջին այդ հարցին։ Ես համաձայն եմ պարոն Նուրիկյանի հետ, որ այդ ամեն ինչը բաց էր արվում, եւ այստեղ հարց է առաջանում, իսկ ինչ էր բաց արվում։ Շատ հետաքրքիր հարց է այստեղ առաջանում։ Նախ պետք է հաշվի առնել, որ այդ անձը Գուրգեն Խաչատրյանը, չէ՞։ Գուրգեն Խաչատրյանը արդեն ստորագրություն ուներ չհեռանալու մասին, մեկ։ Երկրորդը, հաշվի առնելով վերջին օրենքները, որ ընդունվեցին այս համաճարակի պայմաններում, որ կարող են մարդկանց ֆիքսել, թե որտեղ են գտնվում, եւ բացի այդ, նա անթադ գտնվելով վերահսկողության տակ, այդ ոնց եղավ, որ նա հանկարծ թաքնվեց։ Շատ մեծ հարցեր են այստեղ առաջ գալիս, էլ չեմ ասում անմեղության կանխավարկածի համատարած խախտումը Հայաստանի վերջին շրջանում, եւ ես լրիվ համաձայն եմ այդ ամբողջ բաց շրջանում մի անգամից հարց է առաջանում։ Իսկ ինչու էլ պետք կալանավորումը, երբ որ իսկապես որևէ հերքում չկա այն մասին, որ նա բոլորովին չէր խուսափում քմությունից։ Ինչու համար էլ պետք կալանավորումը, որպես պատիժ, որպես չգիտեմ ինչ, թե որպես հրահանգ, որ նա թաքնվի։ Իսկ ինչպես թաքնվեց, երբ որ նորից եմ կրկնում, հսկայական վերահսկողություն կա նրա նկատմամբ։ Թե էլի պայմանական ասած, ձեռնտու էր թաքնվելը, որ այ տեսեք, այ հանցագործները թաքնվում են։ Այն էլ այս պայմաններում, արտակարգ իրավիճակի պայմաններում, երբ որ սահմանները փակ են, այդ ինչպես էլ հնարավոր է թաքնվելը։ Ուրեմն շատ կասկածել ես ամեն ինչը, սա մեկ։ Եվ երկրորդ հարցի, մի այլ հարցի ես կուզեմ նայ անդրադառնալ։ Ի վերջո բազմաթիվ դժգոհություններ կան, շատ դժգոհություններ, որ շատերին, որոնք հետախուզման մեջ են, եւ էքստրադիցիա Հայաստան չեն արվում։ Իսկ հարց է առաջանում, անկախ այն բանից, թե մենք որ պետության հետ գործում ենք, որ պետության հետ, ես մի պարզ օրինակ բերեմ։ Պատկերացրեք, որ այդ գործին ես ծանոթ եմ, դրա համար եմ ուզում ասել։ Եթե Արսեն Բաբայանը եւ Արա Բաբլոյանը Հայաստանից հեռանային, եւ որ նրանց նկատմամբ քրեական գործեր հարուցված, ինչ կասեինք մենք, որ նրանք այսպես քրեական գործից խուսափել փախել են։ Բայց երբ որ ցանկացած, ես մի քանի անգամ ասել եմ, նորից կկնեմ, կիսագրագետ, ներեցեք, ոչ այնքան գրագետ, որևէ մեկը կարդար այդ քրեական գործերը, ապա նրա ծիծաղը կգար։ Եվ այդպիսի քրեական, երբ որ երկրում տիրում է այդպիսի իրավական մշակույթ,
ապա որևէ պետություն ինչու պետք է վերադարձնի նույնիսկ իսկապես քրական հանցագործություններ կատարած անձին այդպիսի դատաիրավական համակարգի պայմաններում սա էլ երկրորդ հարց Պարոն Իշխանյան ներողություն այսինքն քրական գործերում հստակ փաստարկված չեն մեղադրանքը որպես ձեր ասացին ես հակադարձեմ հարցով այս երկու տարվա ընթացքում ինչի չկա որևէ դատավճիռ Արդյոք այդքան բարդ էին այդ գործերը, սկսած Մամվել Գրիգորյանի գործից, վերջացած բազմաթիվ գործերով։ Ուրեմն ինչ որ բան այն չէ, չէ՞։ Չնայած դատարաններն էլ հիմնականում նույնիսկ դատավորներն էլ էլի նախկին, այսպես ասած, դատավորները, նախկին ռեժիմի հլու հնազանդ կատարում են պատվերները եւ կալանքի որոշումներ են տալիս եւ գործը ընդունում են վարույթ։ Բայց գործը տեղից չի շարժվում։ Ողջամիտ բոլոր ժամկետներն անցնում են։ Շատ լավ, շնորհակալություն պարոն Նորիկյան ձեր դիտարկումը, հա, այս հարցի առնչությամբ, ինչու մինչ այս պահը չունենք հստակ դատավճիռներ, ինչու են դանդաղում քրեական գործերը։ Եվ երկրորդ օրենսդիր մարմնի ներկայացուցիչներն էլ մեկնաբանել էին ստեղծված իրավիճակը, ընդունել էին, որ իրավական համակարգում բաց թողումներ կան։ Օրինակ ազգային ժողովի պաշտպանության անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ մարտի 1-ի նախկին փաստաբան խմբի անդամ Անդրանիկ Քոչարյանը նշել էր, որ իրավապահ համակարգի համար փորձության շրջան է, բայց ծրագրում են փոփոխություններ, որոնք հետագայում կբացառեն այսպիսի խնդիրները։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ հարցադրման հետ։ Ես նույնպես հնարավորություն եմ ունեցել արձանագրելու, ինչպես շեշտեց պարոն Իշխանյանը, որ 2018 թվականից մինչ օրս չկա գետ մեկ օրինական ուժի մեջ մտած դատական ակտ, թեկուզ հրապարակված դատական ակտ, բայց օրինական ուժի մեջ դեռևս չմտած կամ բողոքարկման փուլում գտնվող, որը հնարավորություն կտար արձանագրելու, որ որևէ կոռուպցիոն գործով կամ այդպես ասած հնչեղություն ունեցող գործով Հայաստանի Հանրապետության դատարանն իրականացրել են արդարադատություն եւ հրապարակել են դատական ակտ մեղադրական։ Ես այս ամենը ինձ տալիս է հնարավորություն արձանագրելու հետեւյալը։ Առաջին 2018 թվականից սկսած կոռուպցիայի դեմ պայքարը ամբողջությամբ տապալված է։ Եվ ի զարմանս ինձ այդպիսի գնահատականի հետ համաձայն է վարչապետ Փաշինյանը, որովհետև ես տարածուրել ենք այսօր պարլամենտում ունեցած 2019 թվականի ազգային ժողովի կառավարության կատարողականի վերաբերյալ ելույթ ունենալիս, նա նույնպես ընդունում է, որ կոռուպցիայի դեմ պայքարում չեն հասել շոշափելի հաջողությունների, որոնք ունեն օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ։ Երկրորդը, ուրեմն պետք է արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության դատաիրավական համակարգը ամբողջությամբ պատրաստ չէր այս գործերով իրականացնել օբյեկտիվ բազմակողմանի եւ լրիվ քննություն։ Մասնավորապես մենք գործ ունենք մի քանի հնչեղություն ունեցող գործերի, մարտի 1-ի գործով, դրանից առանձնացված Սպայն Ռոբերտ Քոչարյանի մասնակցությամբ իրականացվող վարույթի, նույն պարոն Իշխանյանի մատնանշված Մամվել Գրիգորյանի գործով եւ բազմաթիվ այլ հնչեղություն ունեցող գործով կյանքը ապացուցում է, որ մեր Հայաստանի Հանրապետության դատաիրավական համակարգը ուղղակի պատրաստ չէ իր պրոֆեսիոնալիզմով, իր ունեցած սոցիալական կապերով, իր պատկերացմամբ, արդարադատություն իրականացնելու իր ուրեմն վճռականությամբ ու հաստատակամությամբ իրականացնելու իր արժեք դրված խնդիրը։ Իսկ Հայաստանի Հանրապետության դատական իշխանության արժեք կա մեկ դրված խնդիր՝ ապահովել օրենքներով եւ երկրի սահմանադրությամբ արդարադատություն։ Ակնհայտ է, որ դատաիրավական համակարգում գոյություն ունեցող իրավիճակը մեկ բառը բնորոշում ունի՝ ճգնաժամ, հասարակական վստահության ճգնաժամ, եւ ցավալին այն է, որ ստեղծվել է մի իրադրություն, որ անգամ դատարանները, եթե անգամ հրապարակեն այս պայմաններում օբյեկտիվ բազմակողմանի դատաքննությամբ հետազոտված ապացույցների հիման վրա արդարադատություն իրականացնելու արդյունքում հրապարակեն դատական ակտեր, վստահություն չկա հանրության կողմից, այդ չի լինելու այդ դատական ակտերի նկատմամբ։ Ինչը խոսում է այս համակարգում տիրող խորքային ճգնաժամի մասին, բայց սա է լինի իր սուբյեկտիվ պատճառները։ Այդ տեսեք հանրային օրակարգում քաղաքական դիսկուրսում քննարկվում է տարբեր սոցիալական շերտերի զանգվածների կողմից, թե ինչպիսի քաղաքականություն պետք է իրականացվեր այս առումով։ Մի մասը պնդում է, որ այսպես կոչված թավիշ պետք է լինի, մի մասը փոշ պետք է լինի։ Անկեղծ ասած, որպես իրավաբան ինձ համար ոչ միայն զարմանալի, այլ իսկապես մտահոգիչ է։
Ցանկացած քաղաքական ռեժիմի պայմաններում որևէ խոսք չի կարող լինել ոչ Թավիշի, Կոշտի կամ չգիտեմ ինչ քաղաքականության մասին։ Հայաստանի Հանրապետությունում պետք է գործի օրենքը, օրինականությունը, սահմանադրությունը, իրավունքի գերակայության հիման վրա իրականացվող ուրեմն արդարադատությունը։ Եթե դա չկա, անկախ նրանից, թե ով է քաղաքական վարչակազմը, եթե չի իրականացում արդարադատություն, այսօր ուրեմն քրական հետապնդմանը ենթարկում X մարդիկ վաղը քաղաքական ռեժիմի փոփոխությունից հետո քրական հետապնդման կենթարկվեն այլ մարդիկ։ Հետևաբար, եթե այսպեսի մենք խաղի մեջ ենք, ցիկլի մեջ ենք, մենք երբեք չենք հասնի իրական արդարադատական համակարգի կառուցմանը։ Դուք խոսում եք Գուրգեն Խաչատրյանի մասին, բայց տեսեք մենք ավելի խայտարակ պատմություն ունենք՝ դատավոր Սամվել Ուզունյանի դեպքը։ Երբ գործող դատավորին, ում մեղադրանք առաջադրվեց բարձրագույն դատական խորհրդի համաձայնությունը ստանալուց հետո, հնարավորություն տրվեց լքելու Հայաստանի Հանրապետությունը։ Եվ եթե հիմա անգամ ասում են, որ հիմա կորոնավիրուս է, ենթատեքստով հասկացնում են, որ Գուրգեն Խաչատրյանին չի հաջողվել լքել Հայաստանի Հանրապետության տարածքը, կներեք, ավելի խորքային խնդիր է բարձրացվում։ Բարույթ իրականացող մարմինը տվյալ դեպքում դատարանը իր որոշմամբ պետք է հիմնավորի իր դատական ակտով, որ ցանկացած կամայական անունազգանունով մեկը ազատության մեջ մնալու պայմաններում կարող է խոչընդոտել գործի օբյեկտիվ ընթացքին կամ անօրինական ազդեցություն ցուցաբերել դատավարության մասնակիցների նկատմամբ։ Իմ խնդիրը Գուրգեն Խաչատրյանը չի, եւ ցանկացած որևէ մեկը չէ։ Իմ խնդիրը կանխատեսելի ուրեմն քրեական քաղաքականության վարումն է։ Պետությունը պարտավոր է ապահովել այդ հասարակության համար այդ ողջամիտ իրավաչափ եւ համաչափ քաղաքականությունը։ Երբ դա բացակայում է, երբ իրականացվում է ըստ էության ընտրովի արդարադատություն եւ ընտրովի քրեական հետապնդում, օրինակ Գագիկ Խաչատրյանն է, չէ՞, այսօր ամենաշատ նա կալանավորված է, հարց է առաջանում, բա մնացած Գագիկներու ուրեն, բայց ինչու նրանց նկատմամբ չի իրականացում։ Այս հարցադրումների պատասխանների բացակայությունը բերում է մի համոզման, որ Հայաստանի Հանրապետությունում տոտալ բան իրավապահ համակարգի ճգնաժամ է տիրում։ Իսկ սա գալիս է առաջի հարցի պատասխանից, որ տոտալ փնտրության, ձեռագրի բացակայության եւ ինչու չեն նաեւ դատա իրավական համակարգն էլ չի ուրեմն կողմնորոշում, թե որ դեպքում ինչ գործունեություն իրականացնի։ Արդյունքում դժվում է պետության հեղինակությունը, ինչպես նաև խաթարվում է արդարադատության նկատմամբ հանրության եղած աննշան վստահությունը հավատ։ Ես ավելացնեմ, եթե կարելի է, երկու խոսքով համաձայն եմ հիմնական դրույթների հետ։ Եթե մենք համատության մեջ անենք, վերջերս ես այդ մասին խոսել էի, ինչ տարբերություն Արմեն Ավիտիսյանի եւ Գագիկ Խաչատրյանի միջև։ Ինչ տարբերություն։ Ի վերջո արդյոք ինչ գործակների արդյունքում նա ազատ պատասխանատվությունից, իսկ սա նկատմամբ թերևս գործակներ տեղի չունեցան, սա մեկ։ Երկրորդ, ես համաձայն եմ այդ դատա իրավական համակարգի հետ կապված այդպիսի ձևակերպումների հետ, մանավանդ ինձ համար ամենաանընդունելի ձևակերպումը, ինչպես դուք ասացիք, Թավիշ եւ այլն կամ խիստ, որովհետեւ մեր հանրության մեծ մասը պատկերացնում է հաշվի հարդար, ոչ թե իրավական, ուղղակի ենթադրյալ։ Մենք էլ գիտենք, որ կոռուպցիոն համակարգ է գործել, բայց մենք ոչ թե մեր հանրությունը ոչ թե պահանջում է օրենքի կիրառումը, այլ հաշվի առդար է պահանջում, բացարձակապես կարևոր չէ, թե օրենքը կգործի թե ոչ։ Սա շատ կարևոր հանգամանք է, որը անկախապեսելի հետևանքների կբերի այս պահանջները, որոնք կան։ Եվ իհարկե ծիծաղելի է նաև, որ հաճախ ասում է պաշտոնյաների կողմից օրենքի ողջ խստությամբ, ինչ է նշանակում օրենքի ողջ խստությամբ, օրենքը կամ պիտի գործի կամ չպիտի գործի, օրենքի ողջ խստությունը որն է, այս արտահայտությունը պետք է դուրս մղվի մեր բառապաշարից։ Եվ մի բանի մասն էլ կուզենայի ասել, այսքան խոսում ենք եւ հիմա խոսում ենք Գուրգեն Խաչատրյանի մասին եւ այլոց, ես նրանց այսպես հրետորական խոսքով ասեմ, ես նրանց չեմ մեղադրում, ինչու պետք է պաշտոնյան Հայաստանի Հանրապետության կառավարության անդամ նախարարը ասի, որ ես դատարանի որոշումը չեմ կատարելու։ Այո։ Եվ մենք պահանջենք մյուսներից, որոնք կատարեն դատարանի որոշումը։ Եթե պաշտոնյան, պետական պաշտոնյան չի հարգում դատարանի որոշումը, ապա ներեցեք մնացած բոլորս կարող են չհարգել դատարանի որոշումը։ Սա դատական համակարգի նկատմամբ այդպիսի վերաբերմունք ունեցող բարձրաստիճան պաշտոնյայի խոսքից հետո մենք ինչ ենք պահանջում մյուսներից։ Պարոն Նորիկյան, խնդրում եմ դուք էլ հանդրադառնաք այդ հարցին,
Ուրգեն Խաչատրյանը հայտարարեց, որ անօրինականությամբ են տանում գործը, նպատակահարմար չի գտնում ներկայանալ նախաքննություն իրականացնող մարմին, սակայն նա բացառիկ չէր այս առումով, հիշենք նաև նախկին գլխավոր դատախազ Հանրապետական խմբակցության նախկին պատգամավոր Գևորգ Կոստանյանի հայտարարությունը, որը ևս է նշեց, որ պատրաստ է վերադառնալ Հայաստան, պատասխանել նախաքննական մարմնի բոլոր հարցերին, եթե դա արվի հրապարակային։ Արգելի Լիլիթ, անկախ նրանից, թե որևէ հրեական գործով մեղադրյալի դատավարական կարգավիճակ ունեցող անձը ինչպիսի հայտարարություններ կանի, որտեղ կգտնվի, ինչ հանգամանքի թաքնվի քննությունից, անկախ նրանից, թե մեղադրյալի կամ նրա պաշտպանության կողմի խորագույն համոզմամբ առաջադրված մեղադրանքը անհիմն է կամ իր մեջ քաղաքական բաղադրիչ է պարունակում, բայց քանի դեռ գոյություն ունի քրեական վարույթը եւ այդ քրեական վարույթի ընթացքում նրանք հետախուզվում են եւ քրեական հետապնդման են ենթարկվում։ Ինձ համար շատ կարեւոր չէ թե ինչ է Մոսկվայից ասում Գևոր Կոստանյանը կամ քնչական կոմիտեի նախագահի նախկին տեղակալը կամ ազգային ժողովի նախկին պատգամավոր Արթուր Գևորգյանը կամ ԴԱՀԿ-ի նախկին պետ Միրան Պողոսյանը կամ պաշտպանության նախկին նախարար Միքայել Հարությունյանը կամ Գուրգեն Խաչատրյանը։ Ինձ համար շատ ավելի կարևոր է, թե ինչ է անում ինքնիշխան Հայաստանի Հանրապետությունը։ Վերջի վերջո, անկախ այդ անձերի ով լինելուց, անկախ այդ անձերի առաջադրված մեղադրանքների էությունից եւ բովանդակություններից, Հայաստանի Հանրապետության արժանապատվությունն է, արժանապատվության խնդիրն է ձեռնարկել ողջամիտ բոլոր քայլեր իր կողմից իրականացվող քրեական հետապնդման ենթարկող անձանց Հայաստանի Հանրապետության էքստրադիցիայի ապահովումը։ Եթե ես մի անգամ արդեն առիթ ունեցել եմ արձանագրելով, որ սա արդեն դուրս է դատախազական կամ դատական այլ մարմին, իրավապահ այլ մարմինների գործունեության ոլորտից եւ ուստիության տեղափոխվելն է քաղաքական հարթություն, Հայաստանի Հանրապետությունը իր գործընկերների հետ ուղղակի պետք է դնի այդ խնդիրը, որ ինքը Հայաստանի Հանրապետությունը սուվերեն պետություն է, իր երկրում իրականացնում է քրեական հետապնդում։ Եվ գործընկեր պետությունները պետք է կարողանան հարգել սուվերեն Հայաստանի իրավունքները եւ կայացած որոշումները եւ այն անձինք, ովքեր իրականացնում են քրեական անձանց նկատմամբ, որոնց նկատմամբ իրականացվում է քրեական հետապնդում, պետք է հնարավորություն տրվի Հայաստանին հասանելիություն, որ նրանց նկատմամբ իրականացվի քրեական հետապնդում, որի ընթացքում պարզվի այդ մարդկանց առաջադրված մեղադրանքները հիմնավորեն թե անմեղ են։ Բնականաբար գիտեք ինչ, Գևոր Կոստանյանի, ասենք մենք գործ չունենք պատահական մի շարքային գրպանահատի հետ, այդ մարդը բավականին պրոֆեսիոնալ Հայաստանի Հանրապետության նախկին գլխավոր դատախազն է եղել, ունի որոշակի պատկերացումներ, բայց հիմա այսօր փաստը նա է, որ նա ունի մեղադրյալի դատավարական կարգավիճակ, Հայաստանի Հանրապետության արժանապատվության խնդիրն է։ Լուծելու է այս հարցը եւ ոչ միայն Գևոր Կոստանյանի, մնացած անձանց մասին, եթե չլուծի Հայաստանի Հանրապետությունը այս խնդիրը, եթե վստահեցնում եմ, Հայաստանի Հանրապետության միջազգային վարկի հետ կապված խնդիրներ են առաջանալու, որտեղ Հայաստանի Հանրապետության անունից կայացված որոշումները փաստորեն, իսկ դատարանի որոշումները թույլ նաև կալանավորման հրապարակվում են հայնուն Հայաստանի Հանրապետության անունից, եթե այդ որոշումները չեն կատարվելու, գրոշի արժեք չեն ունենալու, մենք այդ որոշումներ կայացող ինստիտուտների հեղինակության կամ հեղինակազրկման փաստ ենք արձանագրելու վերջնարդյունքում։ Հետևաբար ես գտնում եմ հետևյալը, եթե Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունները ձեռնամուխ են եղել մի գործընթացի, որը անվանում է ստացել կոռուպցիայի դեմ պայքար, զրո անդրուժողականություն կոռուպցիայի դեմ, ինձ համար որևէ նշանակություն չունի, թե ովքեր են ենթադրյալ կոռուպցիոներները, ինձ համար որևէ նշանակություն չունի առավել եւս, թե ով է օրվա իշխանությունը, եթե Հայաստանի Հանրապետությունը ճանաչում վերականգնվում է օրինականությունը, եթե գործում է սահմանադրական կարգը, եթե ապահովված է օրինականությունը, ուրեմն սահմանադրական նորմերը պետք է գործեն բոլորի համար, որևէ մեկը չպետք է խուսափի պատասխանատվությունից։ Միաժամանակ, հարգելի Լիլիթ եւ հարգելի պարոն Իշխանյան, ես ցանկանում եմ արձանագրել, Հայաստանի Հանրապետությունում որևէ անմեղ մարդ չպետք է ենթարկվի պատասխանատվության կամ քրեական հետապնդման։ Եթե մենք այդպիսի ճանապարհով գնացինք, մենք ուղղակի երբեք չենք դառնա իրավական պետություն։ Շնորհակալություն, պարոն Իշխանյան, գրեթե բոլոր հետապնդվողները, հետախուզվողները հայտնվում են Ռուսաստանի Դաշնությունում։ Պատահական է, որ այս նախկին պաշտոնյաները, որոնք
ժագույն չարաշահումների մեջ են մեղադրվում, հենց Ռուսաստանում են հայտնվում։ Եվ երկրորդ, դուք նաև անդրադարձակ ձեր խոսքում արտահանձման խնդրին, ոչ միայն հետախուզվողները փաստորեն չեն հայտնաբերվում, այլև արտահանձման հետ կապված լուրջ խնդիրներ են ունենում։ Լավ չլսեցի կապը։ Լսում եք հիմա, պարոն Իշխանյան։ Միապել, հա, կրկնեք ներողություն, կապը շատ վատ էր։ Դուք ձեր խոսքում նաև, ահա, ձեր խոսքում նաև անդրադարձակ արտահանձման հետ կապված խնդրին։ Գրեթե բոլոր հետապնդվողները հայտնվում են Ռուսաստանի Դաշնությունում։ Սա արդյոք պատահական է համարում, որ լրջագույն չարաշահումների մեջ մեղադրվող անձինք հենց Ռուսաստանում են հայտնվում։ Եվ երկրորդ, հետախուզվողները ոչ միայն չեն հայտնաբերվում, այլև դուք ինքներդ էլ նշեցիք, արտահանձման հետ կապված լուրջ խնդիրներ են ունենում։ Խնդրում այս հարցին ընդդառնանք։ Հետաքրքիր հարց եք տալիս, բայց մասնավորապես, օրինակ, Միքայել Մինասյանը Ռուսաստանի Դաշնությունում չի գտնվում, գտնվում է Իտալիայում։ Եվ ես համոզված եմ, որ համարի համոզված եմ, լավ էսպես ասեմ, որ նրա նկատմամբ հարուցված է քրեական գործ։ Ներողություն, պարոն Իշխանյան, ձայնի հետ կապած խնդիր ունեմ։ Եթե մենք վերցնում ենք Ռուսաստանում, հետախուզված մարդիկ, որ գտնվում են իսկապես Ռուսաստանում, բայց արդյոք բոլորը, մասնավորապես Միքայել Մինասյանը, որի նկատմամբ նույնպես քրեական գործ է հարուցված, այժմ գտնվում է Իտալիայում։ Կարտանձնի արդյոք Իտալիան Միքայել Մինասյանի, ես շատ կասկածում եմ։ Եվ տվյալ դեպքում իհարկե մենք, այսպես ասած, ֆիքսվել ենք Ռուսաստանի վրա, մանավանդ Ռուսաստանի հետ հարաբերությունները մեղմանություն բնականաբար, այդ Ռուսաստանի վերաբերմունքի հետ կապված, բայց ես կուզենայի ավելի մեծ հաշվով ասել, որ ընդհանրապես արտահանձնումը կատարվում է այն երկրում, որոնք իրար նկատմամբ վստահություն ունեն, բայց դա դենք զուտ իրավական տեսակի է կատարվում արդար դատավարություն։ Հիմա իրար մենք խոսենք այդ, որը հետևում է Պարոն Իշխանյան, ներողություն, խնդրում, տեխնիկական խնդիրներ ունենք։ Ձեր ձայնը կտրատվում է, խնդրում եմ, եթե հնարավոր է նորից հակրկնել նախադասությունը։ Նորից սկսեմ։ Չէ, վերջին արտահայտությունը միայն խնդրեմ։ Հա, ուզում ասել իհարկե Ռուսաստանի, եթե միանգամից ինձ կհակադարձեմ, որ Ռուսաստանը արդյոք այդ իրավական պետությունն է, որը հետևում է այդ նորմերին, իհարկե ոչ։ Բայց տվյալ դեպքում գործում է իհարկե առաջին հերթին քաղաքականությունը, բայց դա կարող է արդարացվել հենց այն տեսակետից, որ վստահ չեմ, որ Հայաստանում այդ մարդկանց նկատմամբ կկատարվի արդար դատավարություն։ Այսինքն սա կարող է լինել Ռուսաստանի կողմից արդարացում։ Շնորհակալություն, պարոն Նորիկյան, ձեր դիտարկումները, հա, նույն հարցի առնչությամբ։ Ես առիթներ ունեցել եմ այդ առումով արձանագրելու, որ բնականաբար հետախուզվողների կամ քրեական հետապնդում ման ենթարկող անձանց մեղադրությունը, այսպես ասած, գտնվում է Ռուսաստանի Դաշնությունում, որը կարող ունենա տարբեր պատճառներ, նրանց ունեցած սոցիալական կապերով կամ որոշակի պայմանավորվածությունների արդյունքում կամ այլ երկրներում ուրեմն բնակվելու անհնարինության կամ հնարավոր դժվարությունների հետ։ Բնականաբար սա նաև որոշակի իր մեջ ենթատեքստեր է պարունակում, որ այնուամենայնիվ ես հրապարակային եմ արձանագրել, որ Ռուսաստանի Դաշնության ընտրախավը կամ, այսպես ասած, քաղաքական իստեբլիշմենթի կողմից ոչ միանշանակ ընկալում կա Հայաստանի Հանրապետությունում իրականացվող գործընթացների նկատմամբ, ավելին չի բացառվում, որ Հայաստանի Հանրապետությունում իրականացվող այս գործընթացները նախկին իշխանության ներկայացուցիչների նկատմամբ իրականացվող քրեական հետապնդումը ոչ միայն, այսպես ասած, չի բխում Ռուսաստանի քաղաքական վերնախավի պատկերացումներից, այլ նաև իրան գրտում է կամ իրան պատկերացնում է, որ այս գործընթացները նաև Ռուսաստանի դեմ
գործընթացներին, բայց ես կարծում եմ, որ այստեղ նաև ճիշտ երկխոսության խնդիր կա Ռուսաստանի հետ, Ռուսաստանի հետ պետք է ուղղակի շատ պարզ խոսել, որ Հայաստանի Հանրապետություն սուվերեն պետություն է եւ Հայաստանի Հանրապետությունում իրականացող գործընթացները չեն կարող որևէ ձևով ուղված լինեն հայ-ռուսական հարաբերությունների բնույթին կամ էությանը եւ առավել եւս օրինականության կամ կոռուպցիայի դեմ պայքարի գործընթացը չի կարող դիտվել իդեմս Ռուսաստանի։ Հետեւաբար այստեղ նաեւ Հայաստանի Հանրապետության իշխանությունների անելիքի խնդիր կա, որովհետեւ Հայաստանի Հանրապետության իշխանությունները են վերջիվերջո այս Հայաստանում իրականացված գործընթացի պատասխանատուն, ուստի իրենք պետք է կարողանան, ինչպես իրենց ռուս այլ մնացած այլ գործընկերներին նաև ներկայացնել այն գործընթացները, որոնք տեղավորվում են օրինականության եւ իրավական հարթության համատեքստում եւ ոչ միայն Ռուսաստանի, որովհետեւ նշված որ տարբեր երկրներում են մենք ունենք հետախուզվող անձինք եւ բացի ներկայացնելուց անհրաժեշտ է նկատի ունենալ, որ մենք գործ ունենք այդ երկրների հետ փոխադարձ իրավական օգնություն ենթադրող տարբեր նորմեր, միջազգային պայմանագրեր, հետևաբար ուրեմն գործընկեր պետությունները պետք է եւ պարտավորեն հարգել նաեւ այդ պայմանագրերի, այդ պայմանագրային դրույթները եւ ապահովեն։ Տվյալ դեպքում Հայաստանի Հանրապետության խնդիրը այստեղ ավելի մեծ է, որովհետեւ վերջիվերջո ինքն է իրականացնում այս քրեական հետապնդումները եւ այս գործընթացները եւ ինքը պետք է յուրաքանչյուր դեպքով գնա մինչեւ վերջ գործընթացի օրինական, լրիվ օրինականության համատեքստում ապահովելու համար գործերի օբյեկտի եւ բազմակողմանի ավարտը։ Ինչ վերաբերում է քաղաքական դրա բաղադրիչի արկայությանը, որ Ռուսաստանը որոշակի, այսպես ասած, իր այսպես հովանավորության տակ է պահում այդ անձանց, կներեք, չեմ բացառում այդպիսի սցենարը, ավելին կարծում եմ նաև այդպիսի շտրիխներ որոշ անձանց նկատմամբ անգամ հրապարակային է։ Շատ լավ, եթե ամփոփենք ամեն դեպքում, ես քիչ առաջ ներկայացրեցի նաև Օրենսդիր Մարմնի ներկայացուցիչների մեկնաբանությունը, հա, կապված իրավապահ համակարգի հետ, մասնավորապես Անդրանիկ Քոչարյանը նշել էր, որ իրավապահ համակարգի համար սա փորձության շրջան է, բայց ծրագրում են փոփոխություններ, որոնք հետագայում կբացառեն այսպիսի խնդիրները։ Նա նաև կոչ էր արել, ինչպես միշտ կրկնել էր, հա, իր կոչը, փախած ապրելը դառնում է անիմաստ, պետք է գիտակցեն, որ Հայաստանը ամենապահով վայրն է նույնիսկ ազգությամբ հայ հանցագործների համար։ Ինչպես եք մեկնաբանում, հա, Օրենսդիր Մարմնի ներկայացուցիչների այս կոչը, եւ ի վերջո իսկապես մի օր Հայաստանը լքացները կվերադառնան եւ կկանգնեն արդարադատության առջեւ։ Ես ընդհանրապես ցանկանում եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի իր տեսակետն ու կարծիքը արտահայտելու հնարավորություն եւ իրավունք ունի, բայց Հայաստանի Հանրապետությունում, ինչպես նաեւ աշխարհի որևէ այլ երկրում, արդարադատությունը չի իրականացվում կոչելի մակարդակով, որովհետեւ եւ վստահեցնում եմ ձեզ, եթե մենք ստեղծենք իրապես արդար դատական համակարգ եւ այդ դատական համակարգի գործիքակազմը ամբողջությամբ գործի, պետք չեն գալու որևէ կոչեր կամ հորդորներ եւ ընդհանրապես եթե օրենքները աշխատեն, մենք որևէ հորդորի կոչի խնդիր չենք ունենա եւ չենք անսա այս կամ այն անձի, ուրեմն սպասելիքներին կգա չի գա, շատ բարի, պետք է աշխատի գործիքը, իրավական գործիքակազմը օրինականության վերականգնման ուղղությամբ։ Սա այն տեսակետը այս հարցի կապակցի։ Բնականաբար Անդրանիկ Քոչարյանը որպես քաղաքական գործիչ պետք է այդպես արտահայտվեր, արդարացնելով իրենց քաղաքականությունը, բայց ես այսպես կասեմ, եթե ցանկություն կա իսկապես Հայաստան դառնալ իրավական պետություն, այստեղ խնդիրը միայն անձերը չեն։ Իհարկե, ես համաձայն եմ, որ անձերից էլ է կախված, որ անձերը չպետք է լինեն նախկինում կոռումպացված, այսպես ասեմ, պատվերներ կատարողներ, պետք է լինեն պրոֆեսիոնալներ եւ այլն։ Այդ ամեն ինչը շատ կարեւոր է, բայց շատ ավելի կարեւոր է իմ կարծիքով դրան, ոչ թե դրան զուգահեռ, դրանից առաջ իսկապես կառուցվածքային փոփոխություններ անել իրավական համակարգում։ Ինչ նկատի ունեմ։ Եթե
քնչական մարմինները, ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը գործում են որպես վարչապետի ինքից կառույցներ եւ կատարում են նրա հրահանգները, ապա այդ ժամանակ խոսել իրավական պետության մասին անիմաստ է։ Եթե ուզում ենք իրավական պետություն ստեղծել, ապա քնչական մարմինները պետք է լինեն սահմանադրական մարմիններ եւ նրանց կառուցվածքը պետք է լինի ոչ վարչապետինքից կառույցներ եւ նրանք պետք է կատարեն ոչ թե ցուցումներ, այլ գործեն օրենքին համապատասխան։ Արդյոք այս ուղղությամբ որևէ աշխատանքներ տարվում են։ Իմ տպավորությամբ ոչ, հակառակը։ Այս ամբողջ կառույցը քանի գնում ավելի մեծ բան է գնում այս կառույցների ենթարկվածության խնդիրն է դրված քաղաքական իշխանությանը։ Այս դեպքում մենք ունենում ենք ոչ թե դատա իրավական անկախ համակարգ, այլ ունենում ենք քաղաքական իշխանությունը կից համակարգ, եւ այդ դեպքում խոսել իրավական պետության մասին անձերի փոխելով եւ այլն, ես չեմ կարծում, որ մենք ճիշտ ճանապարհի վրա ենք։ Պարոն Իշխանյան, այդ դեպքում այս համակարգով, ինչպես դուք նշեցիք, հա, կապվածություն ունեցող հնարավոր է իրագործել թալանածը կոպեկարդ կոպեկ հետ բերելու նախկիններին պատասխանատվության ենթարկելու վարչապետի կողմից։ Հա, կլինի ընտրովի արդարադատություն, որը արդարադատություն չի, եւ արդեն մենք դա տեսնում ենք։ Եթե համակարգն այդպիսին է եւ գործում է ցուցումներով այս կամ այն պաշտոնյայի նկատմամբ, ապա դա արդարադատություն, դրա անունը ես չեմ կարող դնել։ Շնորհակալություն, պարոն Նորիկյան, եթե հարցի առնչությամբ ունեք դիտարկումներ, լրացումներ։ Ես վերահաստատում եմ իմ դիրքորոշումը, որ այսօրվա դատա իրավական համակարգը իր բոլոր ենթակառուցվածքներով պատրաստ չէ ապահովելու լիարժեք արդարադատություն, որը կբխի իրավունքի փիլիսոփայությունից, կապահովի սահմանադրության նորմերի եւ քրեադատավարական օրենսգրքերի լիարժեք կենսագործունեությունը։ Ուստի խորապես անհանգստացած եմ դատա իրավական համակարգում տիրող իրավիճակով եւ արդարադատության որակով, որը կարծում եմ լուրջ խնդիրներ է ստեղծելու հետագայում Հայաստանի Հանրապետության դատայի, ոչ միայն դատա իրավական համակարգը, այլև մեր հանրային կյանքի բոլոր ոլորտների ուղղությամբ։ Շնորհակալություն, հարցը լրացում ուղղակի կուզենայի ամերի ներեցեք։ Ես այս որ ասում եմ, դա ուղղակի տեսություն չի, նաև պրակտիկա է բան քաղաքական դիրքներում։ Մենք երբ որ խոսում ենք իշխանություն հասկացողության մեջ, կան նաև պետական կառույցներ, որոնք տարբերվում են իշխանական կառույցներից, պայմանական ասած, որոնք են այդ պետական կառույցները։ Պետական կառույցները դատա իրավական համակարգն է, այդ ամբողջ շղթան, քնչական մարմիններից դատախազությունու միջև դատարաններ։ Եվ խնդիրն այն է, որ այդ պետական մարմինները պետք է զերծ լինեն որևէ քաղաքական ազդեցությունից։ Այն երկրում, որտեղ այդ պետական մարմինները գտնվում են քաղաքական իշխանության ազդեցության տակ, ապա այդտեղ խոսել իրավական պետության մասին անիմաստ է։ Իմ ասածը սա է։ Այդ բարեփոխումները արվում են թե ոչ, իմ տպավորությամբ ոչ, որովհետև այն ինչ որ ժառանգված էր նախկինից, այդ նույն շարունակությամբ գնում է։ Այդ դեպքում եկ մեր հույսը դնում ենք, որը պատմությունը մերժել է վաղուց, բարի թագավորի վրա արդարամիտ Սողոմոնի մաստունի, այդպիսի բաներ չեն լինում, դրանք միայն հեքիաթներում են լինում։ Շնորհակալություն, հարգելի բանախոսներ, ես հիշեցնեմ, մեդիա կենտրոնը տեսակապի միջոցով անցկացրեց քննարկում, ինչու եւ ինչպես են կարեւորագույն առանցքային մեղադրյալները լքում Հայաստանը կամ հետախուզվում թեմայով։ Մեր բանախոսներն էին Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանը եւ փաստաբան Նորայր Նորիկյանը։ Շնորհակալություն։ Շնորհակալ։ Հետաքրքիր եւ արդյունավետ քննարկման համար հաջողություն։ Ցեսցի։